Գլուխ 12. Նորացնի խնամքը։ Ոչ մի մայր իր երեխային չի խնամում առանց որևէ մեկի օգնության։ Մշտական ուշադրությունն ու խնամքը, որոնց կարիքն ունի Նորացինը, կարող են շատ հոգնեցուցիչ լինել։ Գրեթե բոլոր մայրերն աջակցություն են ստանում ընտանիքի անդամների, ընկերների, հարևանների, խնամակալների եւ ուսուցիչների կողմից։ Հաշմանդամություն ունեցող որոշ կանե կհեշտությամբ են սովորում հոգտանել իրենց երեխաների մասին։ Բայց եթե ձեր ձե ձե հաշմանդամության պատճառով աճակցության կարիք ունեք առօրյա գործերում, ապա հավանաբար նույն անհրաժեշտությունը կլինի նաև երեխայի խնամքի հարցում։ Նորացին պետք է հաճախակի կերակրել եւ շորերը փոխել։ Մի հուսահատվեք, բոլոր մայրերն էլ ձեզպես օգնության կարիք են ունելում։ Կարևոր չէ ինչքան աճակց են, միևնույն է Դուք եք Ձեր երեխայի այրը։ Եթե որևէ մեկն օկնում է, դա Ձեր չի նշանակում, որ այն ազդում է Ձեր այր լինելուն։ Նույնիսկ եթե դիմում եք այլ մարդկանց, որเปզի օկնեն Ձեզ տեսողական, լսողական կամ տեղաշարժման խնդիրների դեպքում, միևնույնն է։ Միայն դուք եք որոշում, ինչպես հոգտանել երեխայի մասին, ապահովել նրա անվտանգությունն ու բարեկեցությունը։ Եթե նրան ողջորն ու գիշերվա ընթացքում Ձեզ մոտ պահեք, Ապանը կտեսնի ձեր դեմքը, կը լսի ձեր ձայնը, կզգա ձեր մարմնի բույրը եւ կհամոզվի, որ դուք եք իր մայրը։ Ստեղծեք մտերմություն։ Երեխայի մտերմությունը, mor կամ հիմնական խնամակալի նկատմամբ, ազդում է նրա ֆիզիկական եւ մտավոր հետագա զարգացման վրա։ Երբ երեխայի եւ mor-ի միջև ձևավորվում է սերտ մտերմություն, նա արդեն կարող է վստահել մյուսներին։ Եթե ձեր ընտանիքի անդամները օգնում են նրա խնամքի հարցում, շատ կարևոր է, որ հենց ձեզ ճանաչի, որպես հիմնական եւ գլխավոր խնամակալ։ Մտավոր խնդիրներով կանaik։ Նրանցից ոմանք կարող են լավ մայրեր լինել։ Ձեր ընտանիքի անդամների հետ կարող է քննարկել, թե դրա համար ձեզ ինչ աջակցություն է անհրաժեշտ։ Մտորելու հարցեր։ Երեխաներին պետք է հաճախակի կերակրել եւ փոխել շորերը ողջօրվա եւ գիշերվա ընթացքում։ Այդ պատճառով չեք կարողանալ յարժեք քնել։ Հնարավոր է, որ կարիք լինի գիշերվա ընթացքում մի քանի անգամ բերկենալու, և դուք հաջորդ օրը հոգնած կլինեք, բայց փոքրիկին ամենօրյա խնամք է պետք։ Ոստի օկնության կարիք կունենակ հետևյալ հարցերում։ Երեխային մաքուր պահելու, իմանալու թե երբ բժշկի կարիք ունի, անհրաժեշտության դեպքում դեղորայք տալու, ապահտանելու և զերծ պահելու։ Ընկնելուց, արվելուց կենթանիների հետ շփումից, թունավորումից, ինչ որ բանկուլտալուց եւ խեղթվելու վտանգից, կոտրվածքներից եւ վնասվածքներից։ Եթե կարող եք կրծքով ճերակրել, ապա արհեստական կեր պատրաստելու կարիք չլինի։ Հակառակ պարագայում անրաժեշտ է մաքուր բահել կաթի շշերը եւ համոզվել, որ այդ կերը կամ փոխարինող կաթը լավ են պատրաստված։ Կրծքով ճերակրում։ Հնարավորության դեպքում կրծքով ճերակրեք ձեր երեխային։ Խեջը դեղնავուն կաթ, որը ցնդաբերությունից հետո 2-3 օրվա ընթացքում դուրս է գալիս կրծքից, նրա համար լավագույն սնունդն է։ Այն իր մեջ պարունակում է նորացնին անրաժեշտ ամեն ինչ։ Օկնում է մարսողությանը եւ ապաշտպանում հիվանդություններից։ Մոր կաթով geryagrvogh երեխան դեղաբույսերի, թեյի կամ շաքարաջրի կարիք չունի։ Հնարավորության դեպքում դրանից բացի փոխարինող այլ միջոցներ մի տվեք ձեր երեխային։ Առաջին 6 ամսվա ընթացքում Եթե دشվարանում է կրծքով կերակրել, ապա կթեք կաթը եւ տվեք երեխային այլ եղանակով։ Կրծքով կերակրելը առանձեಷ್ಟ է, է որովհետեւ երեխայի լավ աճի եւ զարգացման համար լավագույն սնունդն է։ Օկնում է ընդաբերությունից հետո արգանդի կրճատմանը։ Կրծքի կաթը երեխային է փոխանցում մոր օրգանիզմի իմունիտետը անընկալունակություն վարակիչ գործոնների հանդեպ։ ԱԻՊՑ-ի վանդությունների համեմատ ինչպեսի քենշակարախտը, քաղցկեղը, նաև բորբոքումների փորլուցության եւ թոքաբորբի նկատմամբ։ Երեխայի եւ մոր միջև ստեղծվում է ապահովության եւ մտերմության զգացողություն։ Որոշ կանանց առաջին 6 ամսվա ընթացքում ապաստանում է հղիանալուց։ Կրծքի կաթնանվճարը։ Հաշմանդամություն ունեցող գրեթե բոլոր կանե կ կարող են կրծքով կերակրել իրենց երեխաներին բայց ոմանք դժվարանում են իրենց ճիշտ դիրքով ոփալ կամ քիչ կաթ են ունենում հաշմանդամության որոշ տեսակների պատճառով կանայք իրենց զգում են շատ թույլ եւ հոգնած եւ պետք է ինքնուրույն որոշեն ուզում են երեխային կրծքով կերակրել թե ոչ ինչպես կերակրել երեխաները հիմնականում ծնվում են, են ծծելու ցնածով սակայն հնարավոր է որ օկնության կարիք ունենան կրծկապտուկը վերանум ճիշտ ճափով պահելու հարցում ի՞նչ դիրքով կերակրել Սկզբում կրծքով կերակրելը կարող է շատ ցավոտ լինել, բայց եթե երեքային գրկում եք ճիշտ դիրքով, ապա կսովորեք նրա ծծելուն, և ցավը շուտով կանցնի։ Եթե այն չի դադարում, ապա փորձեք փոխել ձեր կամ երեխայի դիրքը։ Համոզվեք, որ նրա բերանը հասնում է ձեր կրծքին։ Եթե այս ամենից հետո դեռ ցավ եք զգում, դիմեք բժաշխատողի։ Հնարավոր է, որ այլ խնդիր լինի։ Վորոշկանակ սովորում են կրծքով կերակրել, նայելով իրենց ընտանիքի կամ համանքի այլ կանանց։ Եթե ձեր շրջապատում կան նույն հաշմանդամությունն ունեցող կին, որն արդեն մայր է, ապա դիմեք նրան խորհուրդ տանալու համար։ Նրանցից ոմանք կարողանում են կրծքով կերակրել իրենց երեխաներին։ Եթե գտնում են առավել հարմար դիրք։ Եթե կարողանու՞մ եք լիարժեք օգտագործել ձեր ձերքերն ու մարմնի վերին հատվածը, ապա առանց խնդիրների կարողanak կրծքով կերակրել ձեր երեխային։ Ամոսվեք, որնա լավ պաշտպանված է եւ դուք եք նստած կամ պարկած եք հարմար դիրքով։ Եթե դժվարություններ կան այդ հարցում, ապա փորձեք գտնել առնվազն հարմար մեկ դիրք։ Ահա որոշ առաջարկություններ։ Եթե չեք կարող ինքնուրույն կերակրել նրան, ապա դիմեք ձեր ընտանիքի անդամների կամ անցերների օգնությանը։ Բացատրեք թե ինչ դիրքով կարող են պահել, են պահել երեխային, որ կարողanak կրծքով կերակրել։ Անարգ اشتության դեպքում խնդրեք, որ հարմարեցնեն նրա դիրքը ձեզ, հատկապես գլուխը։ Եթե նույնիսկ չեք կարողանում գրկել, միևնույնն է, նա կարողանա տեսնել ձեր դեմքը, զգալ ջերմությունը եւ առնել ձեր մարմնի բույրը։ Որոշ կանանց հարմար է պարկել թեքված երեխան կողքին։ Երեխայի տակ դրեք բարձ կամ փաթաթած շոր։ Երեխայի գլուխը պահեք ձեր կաթի միջի մեջ կամ ձեր կրծքին մոտ դրված բարձի վրա։ Եթե դժվար է պատահել ձեր կուրցքը, ապա օգտագործեք կրծկալ։ Որն ունի բացված կրծկապտուկի հատվածում։ Դուք կարող եք գնել հատուկ կրծկալներ, որոնք ունեն կափարիչներ՝ կերակրելուց հետո կրծկապտուկը փակելու համար։ Կամ կարող եք շոր փաթաթել կրծկավանդակի եւ կրծքի շուրջը, վրան բացելով մի անց կրծկապտուկի համար։ Կարելի է նաեւ շոր փաթաթել ձեր կրծքի տակ։ Եթե չեք կարող կրծքով կերակրել, այս դեպքում Փորձեք зерկով կրծկից կաթը դուրս բերել եւ շշի կամ բաժակի օգնությամբ կերակրել երեխային։ Եթե չեք կարող ինքնուրույն անել, դիմեք վստահելի մեկի օգնությանը։ Ինչպես կարելի է зерկով կրծկից կաթը դուրս բերել։ Առաջին՝ լվացեք ճարան եւ կափարիչը մաքուր ջրով ու օճառով։ Թողեք որ չորանա։ Հնարավորության դեպքում օգտագործելուց առաջ երացրած ջուր լցրեք տարայի մեջ եւ դադարեցեք։

Núyy nikatarék mius kirtski depkum. Skzbum kichkanakutyam kat durs ga, bad zhamanaki intatskum ayn aveli arat klini. Hnaravoritsyan depkum kat kirtskits durs berek 3-its 4 jamı 1. Orvan intatskum 8 ankam. Hamozvelu hamar vor bavararkanakut'ne artadervum. Sovorabar kanayk aveli heshtut'yam pen karoganum ayn durs berel. Yerp hangisten u gtnvumen khagagh vayrum. Այդ ընթացքում ձեր երեխայի մասին մտածելը կոգնի, որ կաթն ավելի հեշտությամբ դուրս գա։ Հակառակ պարագայում փորձեք տակ խոնավ կտոր կամ սրբիչ դնել ձեր կրծքի վրա եւ մերսել այն։ Կաթն ավելի հեշտ դուրս բերելու համար կարելի է πονպ օգտագործել։ Որոշ բուժիմնարկներ եւ բժշկական կենտրոններ տրամադրում են էլեկտրակամպ πονպեր։ Հնարավոր է, որ կարողanak այնտեղից մածելի գնով ցերկ վերցնել։ Տակ շշի եղանակ։ Այս եղանակն օգտագործվում է կաթով լի եւ ցավոտ կրծքերի դեպքում։ Սա կարող է լինել ծնդաբերությունից անմիջապես հետո՝ ճակճկված կրծքապտուկների կամ կրծկագեղձի борբոքումների դեպքում։ Եթե չեք կարողանում ինքնուրույն պահել կուրցկը կամ շիշը, դիմեք որևէ մեկի օգնությանը։ Առաջին՝ մաքրեք 3-ից 4 սանտիմետր լայնություն ունեցող մի ապակե շիշ։ Տակացրեք Եվ դրա մեջ դանդաղորեն տակ ջուր լցրեք, որբեզի չկոտրվի։ Մի քանի րոպե անց դադարեցկային։ Երկրորդ։ Հովացրեք շշիբերանը մաքուր եւ սառը ջրով, որբեզի չայրվեք։ Երրորդ։ Այն կրծկապտուկին սեղմեք այնպես, որ դրոշ մռաճանա։ Մի քանի անգամ սեղմեք, շիշը հովանալուն պես կաթը հեշտությամբ դուրս կգա։ Չորրորդ։ Նույնը կը կնենեք մյուս կրծքի դեպքում։ Ինչպէս պահպանել կրծքի կաթը։ Պահեք կաթը մաքուր եւ փակ տարայի այն շշիի մեջ, որի միջոցով կրծքից այն դուրս եք բերում։ Ապահովեք զով ջերմաստիճան արեւի ճառագայթներից հեռու։ Կաթը կարելի է պահել փակ տարան դնելով սառջրում, թաղելով խոնավ ավազի մեջ կամ շշին փաթաթելով միշտ խոնավ պահվող մի կտոր։ Այնտեղ կարելի է ողել մինչև 12 ժամ։ Սառնարան ունենալու դեպքում կարելի է ողել մինչև 2-ից 3 օր։ Եթե յուղը կաթից առանձնանա, ապա երախային տալուց առաջ անպայման դակացրեք շիշը, հետո դակացրեք այն դնելով տակ ջրով լիտարայի մեջ։ Նախապես փորձեք համոզվելու որ շատ տակ չէ երախայի համար։ Քիչ կաթեցրեք ձեր ձեռքին։ Այն պետք է ունենա ձեր մարմնի ջերմաստիճանը։ Շişe կարելի է ապահել ջրով լիկավե տարայում։ Զգուշացում։ Փչացած կաթը շատ վտանգավոր է Երեխայի համար։ Ավելանում է այն երեխայի քաշը, ով բավարար սնունդ է ստանում եւ որական արնվազան 6 անգամ միզում է։ Խնամեք ձեր կուրծքը։ Ցավող կրծքեր։ Ցավը կարող է առաջանալ, երբ կրծքապտուկը վնասված է, կամ կուրծքն այնքան լիք նեկաթով, որ քարացել է։ Սովորաբար այն անցնում է մեկից երկու օրվա ընթացքում։ Շատ կարևոր է, որ նույնիսկ այս դեպքում շարնակետ կրծքով կերակրել երեխային։ Կրծկապտուկի վնասվածքի ժամանակ օկտակարը նաև կերակրելու ընթացքում երեխայի դիրքի փոփոխությունը։ Վնասված եւ ճակած կրծկապտուկներ։ Այս երևույթը լինում է այն ժամանակ, երբ երեխան միայն կրծկապտուկն է բռնում بەرանով եւ ոչ թե նաեւ կրծքի вороշմասը քան խարգելումն ու բուժումը ույլ տվեք որ նաուտի այնքան որքան ուզում է կերակրելուց հետո կաթի մի քանի կաթիլ տարածեք կրծքապտուկի վրա եթե բորբոքում չունեք խորուր չի դրվում կուրց կմաքրել օճառով կամ քսուկներով կնոջ օրգանիզմն արտադրում է բնական յուղ որը կրծքապտուկը պահում է մաքուր եւ փափուկ խուսափեք կիպ եւ կոպիտ հագուստից Եթե մեծ է ցավը երեխայի երիկայերակման ընթացքում, ապակաթը зерկով կրծքից դուրս բերեք եւ գթալ կամ բաշագի օկնությանբ տվեք նրան։ Կրծկապտուկի ճակերը պետք է լවանան երկու օրվա ընթացքում։ Թույլ մի տվեք, որ ձեր կրծքերը խարանան կամ ճապից ավելի լծվեն։ Եթե արկա է կաթի ավելի մեծ խանակություն, քան կարող է ընդունել երեխան, ապա կերակրելուց հետո փակեք տակ կտորով կամ սրբիչով եւ зерկով դատարկեք դրանք։ Մի քանի շաբաթվա ընթացքում ձեր օրգանիզմը կսկսի արտադրել պահանջվող քանակությունը, եւ կաթի ավելորտ pašար չեք ունենա։ Ստոմատիտ՝ բերանի բորբոքում։ Եթե սնվելիս երեքային пахում եք ճիշտ դիրքով, բայց կրծքերում դեռ ունեք ավելի քան մեկ շաբաթ տևող ցավի զգացողություն, ապա դրա պատճառը կարող է լինել ստոմատիտը։ Կրծքապտուկի վրա կամ երեխայի բերանում Ձեր կրծքապտուկներում կարող է քոր առաջանալ կամ հնարավոր է զգացածակող, այրող ցավ։ Երեխայiberանում կարող են նկատվել սպիտակ կետեր կամ կարմրություն։ Նա կունենա ցավի զգացողություն եւ կլինի շատ անհանգիստ։ Ստոմատիտի հետևանքով վերքեր կամ ճակեր են առաջանում կրծքապտուկերի վրա եւ երբան եւ մայրն անհապաղ բուժման կարիք կունենան, ինչպես բուժել այն։ Պատրաստել գինդիան վիոլետի եւ ջրի խառնուրդ այնպես, որ ստացվի 0.25% անոց լուծույթ։ Օրինակ, եթե այն 1% անոց է, ապա 1 թի գդալ լուծույթը խառնեք 3 թի գդալ մաքուր ջրին։ Մաքուր կտորի կամ մատի օկնությանը լուծույթը տարածեք կրծքապտուկի եւ երեգայի beren-ի առաջացած սպիտակ գետերի վրա օրական մեկ անգամ։ 5 օրվա ընթացքում։ Այն ձեր կրծքապտուկներն ու նրա բերանը կդարձնի վարթագույն, որը բնական է։ Շարունակեք կրծքով կերակրել երեքային։ Եթե 3 օրվա ընթացքում վիճակի բարելավում չի նկատվում, ապա դա ثارեցրեք դեղորայքի ինտունումն ու դիմեք բժշկի։ Կրծքագեղձի բորբոքում՝ մաստիտ։ Ցավող կրծքերը, ճակած ու վերքոտ կրծքապտուկները կարող են հանգեցնել կրծքագեղձի բորբոքուման։ Նշաններն են՝ Կրծքի ողջ մասը դառնում է տաք, կարմիր, այտուցված եւ շատ ցավոտ՝ դող եւ ջերմություն։ Հաճախ այտուցվում են անոթների ավշային հանգույցները եւ վերկեր են առաջանում։ Աբսցես՝ թարախակույտ կրծկագեղձի մեջ։ Որն ունի թարախային արտադրություն։ Բուժումը։ Շարունակեք երեխային հաճախակի կրծկով կերակրել։ Նախ բորբոքված կրծքով կամ ձեռքով դուրս բերեք կաթն ու տվեք փոքրիկին։ Բորբոքումը նրան չի փոխանցվի։ Հանգստացեք եւ մեծ քանակությամբ հեղուկ ընդունեք։ Ամեն կերակրումից առաջ 15 րոպե անոց տակ թրճոց դրեք ձեր յուրաքանչյուր կրծքին։ Ցավը մեղմելու համար երակրման ընդմիջումներին կրծքի վերքերի վրա սառը թրճոցներ դրեք։ Կերակրելու ընթացքում մերսեք ցավոտ կուրծքը։ Ցավը մեղմելու համար ընդունեք պարացետամոլ։ Ընդունեք հակաբորբոքայիններ։ Դիքլոքսացիլինը դրանցից լավագույնն է։ Խմեք 500 մգ օրական 4 անգամ 7-ից 10 օրվա ընթացքում։ Միավ դիահն ու կրծքով կերակրումը։ Վարակագիր որոշ майեր՝ հարուցիչ երեխայինն փոխանցում կրծքի կաթի միջոցով։ Սակայն ոչ միշտ է այսպես լինում։ Ոչ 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 հստակ չի կարող ասել թե ինչու է այն փոխանցվում вороժ երեխաների իսկ մյուսներին ոչ Միաւը հավանաբար մօրից երեխային է անցնում կրծքով կերակրման ժամանակ երբ մայրը վերջերս է վարակվել միաւով դրա հետ կապված բարդություններ ունի երեխային կրծքի կաթից բացի կերակրում է նաև արհեստական կերերով եւ այլ հեղուկներով ունի ճակած եւ վերքոտ կրծքափտուկներ հիվանդ է ստոմատիտով Որը փոխանցվում է երեխային։ Գրեթե բոլոր maier-երի համար նույնիսկ վարակագիրների ամենաապահով տարբերակը կրծքով կերակրումն է։ Այն վայրերում ուրջրի մակրության խնդիր կա, երեխաները կարող են հիվանդանալ եւ մահանալ փոր լուծության պատճառով։ Այն դեպքում, երբ բարդիկ չեն կարող գտնել բավարար արհեստական կերեր, երեխան կարող է մահանալ թերսնումից։ Եթե ինը վարակագիրը Այն կանայք, ովքեր դեղորայքային բուժում են ստանում միաւիդեմ, քիչ հավանական է որ հարուցիչը փոխանցեն իրենց երեխային։ Սակայն դեղամիջոցներ չստանալու դեպքում, իևս դուք կարող եք կրծքով ղերակրելը դարձնել ավելի ապահով։ Երեխային առաջին 6 ամսվա ընթացքում ղերակրեք միայն կրծքի կաթով։ Նրանք, ովքեր հավելյալ ստանում են արհեստական կերեր, թե եր, այլ սնունդ կամ հեղուկներ, հնարավոր է որ վարակվեն միաւով քան միայն կրծքի կաթով ընդունողները։ Երեխայի համար դժվար է մարսել հավելյալ սնունդն ու հեղուկները, որոնք կարող են գրգռել նրա ստամոքսի թաղանթը։ Սա նպաստում է երեխայի ավելի հեշտությամբ միաով վարակվելուն։ Վեց ամիս հետո դադարեցրեք երեխայի կրծքով կերակրումը, բայց ոչ միանգամից։ Սովորաբար մի քանի օր է անհրաժեշտ նրան հետ վարժեցնելու համար։ Երեխային պահեք այնպիսի դիրքով, Որ խուսափեք ճակած կրծքաբթուկից անմիջապես բուժեք այն եւ բերանի ու կրծքի բոքումները խորուրջի դրվում երեխային կերակրել այլ կրծքից որում արկա է մաստիտ կաթնագեղձի բոքում կամ թարախային գոյացություն ինչեւ կրծքի լավանալը երեխային կերակրեք մյուսով մի ավի վարակը սpanելու համար կրծքի կաթը տակացնել գրեթե երացնել ու աստիճան Այնուհետև հովացնել եւ բաժակի կամ շաշի միջոցով կերակրել երախայն։ Սա մեծ ջանքեր է պահանջում, բայց կարելի է անել, եթե ունեք մաքուր ջուր, վառելիք եւ լավ օքնական։ Ինչպես պաստերիզացնել։ Կաթով լի ամանը տեղադրեք ջրով լցված տարայի մեջ, այն հեռացրեք։ Տարան անմիջապես վերցրեք ջեռոցից։ Երախայն կերակրելուց առաջ կաթը հովացրեք։ Պաստերիզացումից հետո այն ենթակայի օգտագործման միայն մի քանի մի ժամ։ Կրծքի կաթը չպետք է երացնել, այլ տեսակի կաթի օգտագործում արհեստական։ Երեխային կրծքով կերակրելը լավագույն տարբերակն է, սակայն եթե այդպեսի հնարավորություն չկա, ապա փոխարինում են արհեստական կերերը։ Եթե արհեստական կեր գնելու հնարավորություն չունեք, ապա բարեկամներից մեկը Օվ միավի վարակակիրջը կարող է օգնել ձեզ այթարցում կամ երեխային կարող է կերակրել կենթանական կաթով։ Կենթանական կաթով կերակրում։ Կովի, այծի եւ ուխտի կաթի դեպքում խառնել 100 մլ թարմ կաթը, 50 մլ մաքուր ջրի եւ 10 գ 2 թեյի գդալ շաքարի հետ։ Ոճխարիի եւ կոմեշի կաթի դեպքում 50 մլ թարմ կաթը 50 մլ մաքուր ջրի եւ 5 գրամ մեկթեի գդալ շաքարի հետ։ Խառնուրդը հասցնել իերման աստիճանի, այնուհետև հովացնել եւ անմիջապես կերակրել երախային։ Կենտանական կաթն իր մեջ չի պարունակում աճի համար անրաժեշտ բոլոր վիտամինները։ Ոստի վեց ամսականից սկսած նրան հավելյալ տվեք ճզմած բանջարեղեն, մրգեր եւ այլ սննդամթերք։ Կերակրում բաժակի կամ շշի օկնությամբ Եթե հնարավոր չէ կրծքով կերակրել, ապա կարող եք բաժակի կամ շշի օկնությամբ երեխային տալ կրծքի կենթանական կամ արհեստական կաթ։ Եթե դեզ համար դժվար է պահել բաժակը, ապա խնդրեք ինչ-որ մեկին անել ձեր փոխարեն այնuntածքում, երբ գրկում եք երեխային։ Բաժակով կերակրում։ Առաջին օգտագործեք փոքր, շատ մակուր բաժակ։ Եթե հնարավոր չէ այն երածնել ապա լվացեք մաքուր ջրով եւ օճառով երկրորդ երախան ձեր գրկում պետք է լինի ուղահայաց եւ գրեթե ուղահայաց դիրքով երրորդ բաժակը պահեք նրա բերանին մոտ թեքեք այնպես որ կաթը հասի վาสնի շրթունքերին թեթեվակի հենեք ստորին շրթունքին թույլ տվեք որ դրա ծայրերը դիպչեն երեխայի վերին շրթունքին չորրորդ կաթը նրա բերանը մի լցրեք Թողեք, որ երեխան բաժագից խմի։ Շշով կերակրում։ Սա չի կարող երբեք ապահով լինել, ինչեվ չկարողanak դրական, դրական պատասխան տալ բոլոր այս հարցերին։ Կա արդյոք մշտական ջուր համայնքում։ Ապահոված եք մշտական վառելիքի ապահարով ջուրը երացնելու համար։ Դուք եւ ձեր ընտանիքի անդամները կարող եք նոր շշեր եւ ծծակներ գնել։ Ունեք բավականաչափ գումար երեքային արնվազն 6 ամիս արհեստական կերով պահածոյացված կամ մաքուր կենդանական կաթով ապահովելու համար։ Գիտեք, թե ինչպես պետք է լվանալ շշերն ու ծծակները եւ ինչպես պատրաստել կաթի այլ տեսակներ։ Երբ երեխային տալիս եք արհեստական կեր կամ կենդանական կաթ, ամեն ինչ պետք է շատ մաքուր ողել։ Բաժակը, գթալը, շիշը, ռետինե ծծակները եւ կաթի ամանը Պետք է ամբողջովին լվանալ եւ 20 րոպե երացնել յուրաքանչյուր օկտագորցումից առաջ։ Պատրաստված արհեստական կերը, պահածոյացված կաթը, կատվ, որն արդեն բացվել է, եւ կենդանական կաթը երբեք 2 ժամից ավել չպետք է ողնել սենյակային ջերմաստիճանում։ Դրանք կարող են փչանալ եւ վնասել երեխային։ Արհեստական կերը կարելի է ողնել սառնարանում մոտավորապես 12 ժամ։ Երեխային ողնել բղկալ։ Գերակրելու ընթացքում որոշ երեխաներ օթեն կլանում, ողնան հագստություն է պատճառում նրանց։ Կարող եք օգնել դուրս մղելու այն, եթե նրան ողպայեք ջեր ուսին և շփեք մեջքը։ Մինչ նստած կամ པարկած է ձեր գրկում։ Եթե միայն մի, մի ձեռք ունեք կամ եល դժվարությամբ եք օգտագործում այն, ապա փոքրիկին ողպայեք ձեր ցնկերին դեմքով ձես հակառակ ուղղությամ վրա և առողջ зерքով գրկեք նրա գրծկավանդակը։ Այնուհետև տարուբերեք առաջ ու հետ մինչև բղկա եւ հังգստանա վեց ամսականից մեծ երեխաների սնուցումը այս շրջանում կարող է կրծքի կաթից բացի տալ նաեւ այլ կերակուրներ սակայն Կա սկզբում պետք է կրծքի կաթով կարելի է սկսել հիմնական մթերքներից պատրաստած շիլաներից երեխային անծանոթ մթերքերը պետք է լավ եփել ճզմել եւ դարձնել պյուրե Կարելի է նաև սկզբնական շրջանում դրանց կառնել քիչ քանակությամբ կրծքի կաթ։ Այն կհեշտացնի երեխայի կլման горцоղությունը։ Մի քանի օրից ավելացրեք նրան տրվող հավելյալ սննդի չափը։ Սկսեք փոքր քանակությունից, օրական միայն մեկ անգամ, որպեսզի չառաջանան մարսողական խնդիրներ։ Գերակրեք այնպիսի սննդով, որը երեխային հավելյալ էներգիա կտա, օրինակ՝ յուղեր, Հնարավորության դեպքում նաև երկաթ ողնակող օրինակ մուկ կանաչ տերևներով բանջարեղեն։ Իշեք, որ երեխայի ստամոքսը տարողունակ չէ եւ միանգամից շատ bon, կերակուր չի կարող ընդունել։ Կերակրեք հաճախակի, հնարավորության դեպքում օրական 5-ից 6 անգամ եւ հիմնականին ավելացրեք հավելյալ էներգետիկ սնունդ։ Երեխան ավելի հանգիստ եւ ուրախ կլինի։ Եթե quiera գերակրելու ցառաժ նախորոք պատրաստած լինեք ամեն ինչ։ Եթե սպասեք, ինչեվ քաղցից լաց լինի, հետո սկսեք سنունդ պատրաստել, ապա դժվար թե հանգիստ կարողանաք անել։ Երբ ուզում եք գերակրել երեխային եւ ունեք տեսողական խնդիրներ, ապա միշտի շեք, որ պետք է օճառով եւ մաքուր ջրով լվանալ зерքերը։ Երեխայինը նստեցրեք ապահով եւ հարմար դիրքով։ Որ չկարողանա շուրթալ կերակրամանը Երբ կերակրում եք зерքով, առանց գթալի օկնության, յուրաքանչյուր անգամ նրան տվեք սննդի այնպիսի փոքր քանակություն, որ մոտավորապես լինի սիսերի կամ լոբու ճապսի։ Գթալով կերակրում։ Առաջին։ Մի ձեռքի օկնությամ գթալով վերցրեք կերակուրը։ Նույն ձեռքի մի մատով այն մտեցրեք գթալի ծայրին և ավելորդ մասը լցրեք կերակրմանի մեջ։ Երկրորդ։ Ձեր ձախ ձեռքը դրեք երեխայի կզակին հենց べるանի տակ եւ մյուս зерկով գտալի паrunakutyuna motetsrek beranin երբ երեխան արդեն կարողանում է ինքնուրույն սնվել հավանաբար սկզբում խարնեն շփոթ կստեղծի այդ դեպքում պետք է խնդրեք ձեր ընտանիքի անդամներին ընկերներին կամ հարևաններին որเปզի ասեն թե որտեղ են թափված սնունդի մնացորդները եղեք համբերատար երեխան կմեծանա եւ դես քիչ հոգսեր կպաճարի Եթե արկային խնդիրներ եւ հավասարակշռության խախտումներ ձեր մարմնին վերին հատվածում, դուք կկարողանաք երեխային կերակրել նստած դիրքով, քանի որ այդպես շատ առաջ չեք թեքվի։ Իսկ եթե ինքնուրույն չեք կարողանալ, ապա նստեք հնարավորինս մոտ եւ զրուցեք։ Ինչ որևէ մեկը կկերակրի նրա։ Այս դեպքում երեխան կմտածի, որ դուք խաղացած ժամանակ նրան կերակրողներից մեկն եք։ Մեկ տարեկան եւ ավելի մեծ երեխաների կերակրում Մեկ տարեկան երեխան կարող է կերակրվել մեցերի սննդով, բայց պետք է ընդունի նաեւ կրծքի կամ կենդանական կաթ։ Ամեն օր երեխային տվեք այն հիմնական կերակուրները, որոնք ընդունված են ձեր համայնքում։ Հավելյալ նաեւ այնպիսի էներգետիկ սնունդ, որը հարուստ է սպիտակուցներով, վիտամիններով, երկաթի եւ հանքային նյութերի պարունակությամբ որเปզինա ուժեղ եւ առողջ մեցանա համոզվելու համար որ ընդունում է բավարար սնունդ նրա կերակուրը լծրեք առանձին ապսեի մեջ եւ թույլ տվեք որ սնվյայինքան որքան իրեն է անհրաժեշտ երեխային հանգստացնելը շատ կարեւոր է սա հատկապես այն ժամանակ երբ երեխային ինչ որ բան անհանգստացնում է նա մոր կողքին կարող է ապահով եւ ապշտպանված զգալ Երբ լալիսը ու դու հնարավորություն չունեք մտնել алуу, ապա խնդրեք, որ նրան բերեն ձեզ մոտ։ Այս դեպքում երեխան կարող է տեսնել ձեր դեմքը, լսել ձեր հանգստացնող ձայնը, եթե նույնիսկ չեք կարող գրկել նրան։ Եթե ընթերապես չեք կարող շարժել ձեր зерկերն ձեր ու գրկել երեխային, ապա երկու եղանակ կա, որոնց միջոցով կարելի է հանգստացնել երեխային։ Որևէ մեկը կարող է նրան մոտեցնել ձեզ այնքան, որ կարողանա տեսնել ձեր դեմքը եւ զգալ մայրական բույրը։ Կամ որևէ մեկը կարող է պահել նրան ձեր դիմաց այնպես, որ հնարավոր լինի հังստացնել ձեր ձայնի միջոցով։ Երբ արկայն լսողության խնդիրներ, առողջ երեխան աղ մկում է, երբ սոված է կամ անհանգիստ։ Եվ եթե դուք լավ չեք լսում, ապա պետք է երեխային հնարավորինս ցോട് պահել, որպեսզի կարողանա հոգալ նրա կարիքները։ Կանելիս ես եղեք շատ mod, որ զգաք նրա շարժը։ Իմանալու համար թե երբ աներբ ունի ձեր ուշադրության կարիքը, պետք է մյուս կանացից ավելի հաճախ գրկեք նրա։ Նա շուտ կսովորի ձեր բույրին, զգացողություններին եւ ձայնի ելևեճերին, ձեր կողքին շատ ապահով եւ ապաշտպանված զգա։ Եթե մարդկանցից շփվում եք ժեստերի լեզվով, նույնքեր հաղորդակցվեք նաեւ երեխայի հետ։ Նույնիսկ եթե նա խուլ չէ։ Այս եղանակը Արդենավեդ կլինի ձեր ողջ կյանքի ընթացքում։ Թույլ տվեք, որ նա շփվի նաև ընտանիքի անդամների եւ լեզուական խնդիրներ չունեցող այլ երեխաների հետ, որպէսի կարողանան խոսել։ Եթէ երեխան անհանգիստ է, կյանքի առաջին ամիսների ընթացքում որոշ երեխաներ լինում են շատ անհանգիստ, հատկապէս երեգոյա ժամերին։ Կարող եք նրան հանգստացնել՝ ուրց կտալով, երկելով Նրա հետ խոսելով՝ քայլելիս միաժամանակ օրորելու որ միջոցով։ Երեխաները սիրում են, երբ իրենց տեղաշարժում են։ Անհանգիս փոքրիկը կարող է շատ հոգնել և զայրացնել ցանկացած մոր։ Գայրը, ընտանիքի անդամները կամ խնամակալները կարող են հոգալ նրա մասին և դուք ավելի շատ հանգստանալու հնարավորություն կունենաք։ Նրա կողքին քնելը շատ այրեր ավելի հագիստ են քնում, երբ երեխան իրենց կողքին է։ Այդտեղքում ավելի հեշտ է կրծքով կերակրելը եւ կարելի է նրան հանգստացնել առանց վերկենալու։ Դա շատ հարմար է նաեւ թույլ տեսողություն կամ լսողություն ունենալու ապագայում։ Եթե դժվարանում եք տեղաշարժվել, ապա ձեր կողքին باحեկ մի քանի ծծակ, գտորներ կամ տակտիժներ, որտեși կարողանա գերեխայի շորերը փոխել առանց վերկենալու։ Եթե ձեր հաշմանդամությունն այնպիսին է, որ հնարավորություն ունեք թեքվել դեպի երեխան, Կամ քնում եք նստած վիճակում, ապա կարող եք նրան խնամել հետեվյալ կերպ։ Պատրաստեք փոքր փայտե մահճակալ՝ մի մասը բաց, որտեղ կարող եք քնել երեկոյան։ Փայտի ծայրերը հարթեք կամ փակեք կտորի օկնությամբ։ Ձեզ կամ փոքրիկին չվնասելու համար։ Շորերը փոխելն ու ակցնելը։ Առողջ երեկոյան շատ շուտ է դառնում երանդուն եւ աշխուր։ Եվ ձեզ համար դժվար կլինի շորերը փոխել։ Ոստին դեկ այնպիսի շորեր, որոնք կարելի է հեշտությամբ ཕացնել եւ հանել, օրինակ ճարմանդով կամ կպչուն ժապավենով։ Սրանք ավելի հարմար են քան կոճակով հագուստը։ Կանանցից ոմանք հեշտությամբ են փոխում երեղայ շորերն ու նրան հագցնում, հատկապես եթե կարողանում են նստել, բայց նրանցից շատերը չունեն մարմնի բավարար հավասարակշռություն եւ ուշ սա անելու համար։ Մակուր, պահելը Շորերը փոխելու ընթացքում նրան կարելի է տալ փոքր խաղալիք, որով կխաղա եւ չի շարժվի։ Փորձեք այդ նպատակով հավաքել 10 տարբեր խաղալիքներ։ Տնային շատ առարկաներ եւս կարելի է օգտագործել։ Օրինակ՝ ձայնանոց հատիկավոր խաղալիք, զանգ, կտորից տիկնիկ, հայելի, գունավոր հուլունկերից պատրաստված թևնոց կամ գունավոր թղթեր։ Եթե բոլոր 10-ն արդեն ցործած եեք, ապա նորից տվեք առաջինը, որը նա կընդունի որպես նոր։ Համոզվեք, որ խաղալիքները սուր եզրեր չունեն եւ այնքան փոքր չեն, որ երեխան կարողանա կուլ տալ։ លվացեք ձեր зерկերն ամեն անգամ նրա շորերը փոխելուց կամ զուգարան տանելուց առաջ։ Եթե դժվարանում եք օգտագործել ձեր зерկերը, նման խնդիրներ ունեցող կանանցից ոմանք կարող են մաքրել երեխայի հետույքն ու սեռական օրգանները, բայց սովորաբար դժվարանում են փոխել տագդիրները։ Այդ հարցում դες կարող են աջակցել ձեր ընտանիքի անդամներն ու օկնականները։ Եթե չեք կարող ինքնուրույն անել, ապա պարկեցրեք նրան այնպես, որ կարողանա տեսնել ձեզ ու լսել ձեր ձայնը։ Եթե ունեք միայն մի зерկ մի կամ դժվարանում եք շարժել դրանք, ապա երեքային մեկ ամսականից կարող եք սովորեցնել, ինչպես օգնել ձեզ տակդիրները փոխելու հարցում։ Երբ տեղադրում եք մաքուր կտորը, բարձրացրեք կամ երկուսից 3 անգամ թեթև հարվածեք նրա հետույքին։ Կարեք այսպես ամեն անգամ տակդիրը փոխելիս շուտով երեխան ինքը կբարձրացնի հետըքը երկ դիպչեք նրան։ Հավանաբար տակդիժները փոխելիս պետք է անել նաև թրջված ներքնաշորերը։ Դրանք լվացեք եւ չորացրեք այնպես, ինչպես անում եք տակաշորերի դեպքում։ Կպչուն ջապավենները նույնպես կարելի է օգտագործել երեխայի տակաշորերը ամուր պահելու համար։ Առաջարկություններ՝ քույր կամ թույլ տեսողությամ կանանց։ Ձեզ համար դժվար կլինի պարզել երեխան մաքուր է թե ոչ։ Ահա որոշ առաջարկություններ։ Եթե ձեր կողքին բավականաչափ ջուր կա, ապա կարող եք մի ձեռքով ողնել նրան եւ մյուս ձեռքի օգնությամբ լվանալ մարմինը մաքուր ջրով եւ լի դույլի կամ ծասի մեջ։ Երեխային պահեք սեղանի ծայրում եւ մաքուր ջրով լվացեք նրա հետույքը։ Երեխային պահեք սեղանի ծայրամասում եւ մաքուր ջուր լցրեք նրա հետույքին։ Դಿರಿ քիչ քանակության դեպքում սրփեգ երեղայի հետույքը բարակ խոնավ կտորի միջոցով։ Մի, մի օկտագործեք հաստ կտոր, քանի որ չեք իմանա թե որ մասն է պետք մաքրել։ Այնուհետև լվացեք այն մաքուր ջրով ու օճառով եւ թողեք արևին չորանալու։ Երբ լոգացնում եք երեղային, ամանիտակ կտոր տեղադրեք եւ նրան unstեցրեք կամ ապարկեցրեք դրա վրա։ Այն կոգնի, որ երեղան չսայթակի։ Եթե նա փորկապություն ունի, մի քիչ բուսական յուղ դրեք ուղիղ աղիքների մեջ կամ կարող եք նույնչափ քսուկ կամ յուղ տարածել ձեր մատին եւ նրբորեն հանել կղանքը։ Երեխային յուղեր մի տվեք։ Օրինակ՝ հնդյուղ, կանեփի, բուսական յուղ կամ լուծողական դեղամիջոցներ։ Ինչպես գրկել երեխային։ Այս գործողությունը ձեզ համար դժվար կլինի, եթե ձերքերի եւ ոտքերի հետ կապված խնդիրներ ունեք չեք կարողանա ապահել հավասարակշռությունը, որի հետևանքով կարող է վնասվել ձեր մարմնի ստորին հատվածը։ Պետք է փորձեք տարբեր եղանակներ եւ օգտագործեք ձեր յերևակայությունը, մինչեւ գտնեք հարմար ինչ-որ տարբերակ։ Որոշ կանանց համար պետք է երեխաներին իրենց մեջքին կրել՝ մյուսներին դիմացի մասում։ Ձեր երեխան ամսեամիս ավելի աշխուշ ու ծանր կդառնա եւ տվյալ եղանակը կարող է չօկտագործվել որոշ ժամանակ անց։ Երեխայի քաշը կարող է ազդել ձեր հավասարակշռությանը, բայց եթե սկսեք նրան կրել վախահասակից, ապա կսովորեք դրան։ Երեխայի քաշի եւ ճապսի մեծացման զուգընթաց կհարմարվեք նրան կրելուն։ Եթե օգտագործում եք հնակներ կամ ձեռնափայտ, ձեզ համար դժվար կլինի նրան գրկելը։ Ոստի, ավելի հարմար է կրել նրան ձեր մեջքին։ Եթե լյովին չեք կարողանում օգտագործել ձեր зерքերը, ձեր ապա մի չadir գոտին կթեթեվացնին երեխայի քաշն այնպես, որ մեծ լարվացություն չի ինկնի ձեր ուսերին եւ ձերքերին։ Սա կարելի է օգտագործել, երբ նրան կրում եք ձեր մեջքի վրա կամ դիմացի մասում։ Երեխային խնամելու հարցերը քննարկեք հաշմանդամություն ունեցող այլ կանանց հետ։ Եթե անվասայլակ կամ սայլակ արքեք օգտագործում, դուք կդժվարանաք գրկել երեխային։ Եթե օգտագործում եք ձեր зерկերը, ձեր անվասայլակը տեղաշարժելու համար, բայց տվյալ դեպքում կարող եք գոտի գցել ձեր պարանոցի շուրջը եւ երեխային ամրացնել այնպես, որ այն ամուր պահի նրան։ Երեխայի աջին զուգընթաց կարող եք եւս մեկ գոտիով ամրացնել նրան, երբ նստած է ձեր կրկում։ Ժեստերի լեզվով խոսելու դեպքում Կարող եք նրան գտու միջոցով ամուր ողել ձեր կրծքավանդակին եւ իվիճակի գտնենք ազատ օրեն օգտագործել ձեր зерքերը։ ձեր Եթե ունենում եք ընկնավորության նոπανեր, ապա բոլորից լավ կիմանաք, թե դրանք ինչ հաջախականություն եւ ինչ բարթություն են ունենում։ Եթե սկսվում են երախային գրկար ժամանակ, հնարավոր է վայր գցեք, որից նա կարող է լրճորեն վնասվել կամ նույնիսկ մահանալ։ Հնարավորության դեպքում փորձեք, որ նոպաներ չունեցող ովևէ մեկը միշտ լինի ձեր եւ երեխայի կողքին։ Եթե ապրում եք մենակ կամ երբեմն տանը առանձնանում եք նրա հետ, ապա երեխային միշտ պահեք ապահով տարածքում։ Նրան երկաց մի շրջեք համոzvելու տանը չկան արդյոք սուր եւ զրերով առարկաներ։ Ճիշտ կլինի նաեւ կերակրելու, լողացնելու եւ շորերը փոխելու ընթացքում նրան պահեք հտակի վրա։ Երբ երեխան արդեն մի փոքր մեծանում է եւ կարող է ճոճանել կամ քայլել, բաց դռների եւ աստիճանների դիմաց պատնեշներ դրեք, որ նրա համար ապահով լինի, երբ վաթարանա ձեր ինքնազգացողությունը։ Երեխային մոտ պահելը։ Երբ սկսում է ճոճանել կամ քայլել, ծնողների համար դժվարանում է նրան իրենցից մոտ պահելը։ Վազելն ու քայլելը առողջ երեխային բնորոշ հատկանիշներ են։ Եվ երբ նոր է սկսում քայլել, հաջախ է վայր ընկնում։ Մի մտահոգվեք, սա զարգացող երեխայի համար բնական երևույթ է։ Եթե չեք կարող արագ տեղաշարժվել, փոքր երեխան մեծ արագությամբ է շարժվում եւ հեշտությամբ վնասվում։ Եվ եթե չեք կարող նրա հետևից հասնել, ըստ վտանգավոր իրավիճակներից խուսափելու համար, օրինակ ավտոմեքենային դեմ վազել կամ մոտենալ կրակին, ապա կրծքհավանդակից ողան կապեք։ Եթե չեք կարող այն ողնել зерքով, ապա կապեք ձեր մեջքին։ Ունեք տեսողական խնդիրներ կամ քույր եք։ Եթե երևան դեռ շատ փոքր է, քնեք նրա կողքին՝ նույն մահճակալին անհրաժեշտության դեպքում օգնելու համար։ Երբ չաչ անելուց հետո սկսում է քայլել, ապա նրա ոտքին կամ կրծքավանդակից այնպիսի առարկա կապեք, որ նախմուկի արցակում, օրինակ՝ փոքր զանգակ կամ սերմերով լի պատիճ։ Այդ միջոցը կօգնի, որ լսեք Եվ տեղյակ լինեք թե ոչ տեղնա։ Ապահովեք նաև այնպիսի տարածք, որ երեխան կարող է անվտանգ խաղալ, եւ չկամ սուր եւրերով առարկաներ։ Սենյակի սենյակ անցումներում ինչպես նաև դրան առջև պատնեշներ դրեք, որոնք նա չի կարողանա ինքնուրույն հաղթահարել։ Պահպանեք երեխայի առողջությունը։ Նրանց օրգանիզմում հիվանդություններն ավելի արագ են զարգանում։ Այն հիվանդությունները, որոնք կարող են օրերի եւ շաբաթների ընթացքում լուրջ վնաս հասցնել դեռահասներին, երեխաներին կարող են սپانել ժամերի ընթացքում։ Շատ կարևոր է հետևել հիվանդության նշաններին եւ առաջացման դեպքում անմիջապես դիմել բժշկի։ Բորլյուցյունը, թույլ կամ ջրալի կղանք, երեխաների համար ավելի վտանգավոր է։ Դրանով նրանք հաճախ են հիվանդանում, կան մեծերը։ Բորլյուցյան դեպքում արագ կատարեք հետեwiąլը։ Երեխային հաճախակի կրծքով կերակրեք։ Շարունակեք տալ այլ սննդամթերք։ Պարբերաբար մեծ քանակությամբ հեղուկ տվեք։ Դրան կանխում եւ բujում են ջրազրկումը, հատկապես եթե երեխան սուր որ լծություն ունի։ Ջրազրկումը կանխող հեղուկների պատրաստման երկու եղանակ։ Առաջին՝ աղով եւ շաքարավազով։ Վերջինս կարելի է փոխարինել չմշակված շաքարավազով կամ կերամաթով։ 1 լիտր մաքուր ջրին ավելացրեք 5 թեյի գդալ աղ։ Համոզվեք, որ այն արցունքից աղի չէ։ Այնուհետև 8 թեյի գդալ շաքարավազ լավ հարեք եւ տվեք երախային։ Երկրորդ՝ բացահատիկի ալյուրով եւ աղով։ Բրընձի ալյուրն ավելի օկտակար է։ Կարելի է ցորացել նաեւ եգիպտացորենի ցորենի ալյուր, սորգո կամ եփված եւ պյուրե դացրած կարտոֆիլ։ 1 լիտր մաքուր ջրին ավելացնել 1 թեյի գդալ աղ, 8 թեյի գդալ երկու բուրավետիկի ալյուր։ Եփել 5-ից 7 րոպե, մինչև ստացվի ջրալի զանգված։ Պատրաստեք եւ անմիջապես տվեք երախային։ Ամեն անգամ հեղուկը տալուց առաջ ամտեսեք, համոզվելու որ այն չի փչացել։ Բացահատիկ પરાունակող հացուկները ճակ պայմաններում կործնում են իրենց հատկությունը։ Մի քանի շանվան դածքում Ավելացրեք այլ հացուկների վրա։ Օրինակ՝ մրգային հյութեր, կոկոսի հյութ, քյուրե դարձրած բանան։ Դրանք պարունակում են կալիում, որն օգնում է երեխային ավելի շատ ցնունդ եւ հեղուկ ընդունել։ Կարևոր է նրան տվեք այն հացուկները, որոնք ընթունված են Ձեր բնակավայրում՝ պահպանելով գործածության ճափը։ Եթե Ձեր համայնքում փոքրահասակ երեխաներին հացահատիկի ալյուր են տալիս, ապա դրան այնքան մակուր ջուր խառնեք։ Որ ստացվի ջրալի զանգված։ Փնտրեք ճարս եւ հեշտ եղանակներ։ Երեխայի առողջ եւ առանց հիվանդությունների զարգացումը 3 կարեւոր եղանակներն են. սննդարար ղերակուր, մակրուցյուն, պատվաստումներ։ Սննդարար ղերակուր։ Երեխայի առողջ զարգացման եւ հիվանդություններից խուսափելու համար անհրաժեշտ է սննդարար ղերակուր, բայց անկախ ամեն ինչից պետք է ղերակրել օրական մի քանի անգամ։ Մաքրություն։ Երեխան առողջ կլինի, եթե նա եւ իր շրջապատը մաքուր լինեն։ Ահա որոշ ուղեցույցներ։ Հաջախակի լոգացրեք եւ փոխեք շորերը։ Սովորեցրեք зерքերը լվանալ արտանալուց եւ զուգարանից օգտվելուց հետո՝ ուտելուց եւ سنնդին ձեռքտալուց առաջ։ Բացատրեք թե ինչպես պետք է օգտվել զուգարանից։ Այն վայրերում ուր ворթեր կան, մի թողեք երեխան մնա ոտապոպիկ։ Պետავ եկ որ ամեն օր մաքրի ատամները եւ թույլ մի տվեք շատ քաղցր եղեն եւ գազավորված ըղուկներ ընդունի։ Հաջախակի կտրեք նրա եղունգները։ Մի թողեք հիվանդ վերքեր, ոչիլ, քոզ կամ գուզող մգնատամ ունեցող երեխաներին առողջների հետ քնեն նույն անկողնում եւ սրբվեն նույն սրփիչով։ Արագորեն բուժեք այն հիվանդությունները, քոզ, աղիքային վորդ եւ այլն, որոնք հեշտությամբ են փոխանցվում մեկից մյուսին։ Թույլ մի տվեք, որ շները, կատուները կամ այլ կենդանիներ լիզեն երեխայի դեմքը, կամ նա կեղտոտ առարկաներ դնի べるանը։ Ղոզերին, շներին եւ հավերին տնից հեռու պահեք։ Խմեք միայն մաքուր, երացած եւ զտված ջուր։ Այն շատ կարեւոր է հատկապես երեխաների համար։ Մալարիայից ծերծปահելու նպատակով հնարավորության դեպքում նրա անկողնու վրա մոցակներից աշխանող մուշուշակող գցեք։ Պատվաստումներ Պատվաստանյութերը երեխաներին ապահտանում են վտանգավոր հիվանդություններից։ Եթե ձեր համայնքում բուժաշխատողները չեն պատվաստում երեխաներին, ապա դրա համար դիմեք մտակա հիվանդանոց։ Ավելի լավ է երեխային պատվաստել առողջ ժամանակ, քան բուժman համար հիվանդանոց տանել, երբ արդեն հիվանդ է կամ մահամերծ։ Սովորաբար պատվաստանյութերն անվճար են տրվում։ Տարբեր երկրներում դրանք տալիս են տարբեր հերթականությամբ։ Երեխաների համար ամենակարևոր պատվաստանյութերն են. պատվաստումներ հետևյալ հիվանդությունների դեմ. ԴՊԹ, փորլուցյցյան, կապույտազի և փայտացման. տալ 2, 4, 6 և 12 և ամսականում։ Որոշ երկրներում երեխաների ներարկում են անում 4-ից 6 տարեկանում։ Ողնուղեղի բորբոքում։ Որոշ երկրներում Առաջին ճապաճարժինը տալիս են երեխայի ծնվելու ժամանակ, եւ եւս մեկ ներարկում ԴՊԹ-ի հետ։ Այլ երկրներում առաջին երեք ներարկումները տալիս են ԴՊԹ-ի հետ, չորրորդը 12-ից 18 տարեկանում, հինգերորդը 4 տարեկանում։ BCG-ը, թոքախտի, անմիջապես ծնվելուց հետո կամ հետագայում։ Կարմրուկի առաջին ներարկումը ոչ շուտ, քան 9 ամսականում, իսկ երկրորդը սովորաբար 15 ամսականում։ Որոշ երկրներում 3-ը 1-ում MMR՝ Պատվաստանյութը կարմրուկ, խոզու, կարմիրախ տալիս են 12-ից 15 ամսականում, երկրորդը 4-ից 6 տարեկանում։ Հեպատիտ B՝ լյարթի բորբոքման։ 3 ներարկումներն է տալիս են DPT-ի հետ։ Որոշ երկրներում ներարկում են ծնվելու ժամանակ 2 և 6 ամսականում։ Տիպ՝ հեմոֆոլիս Բ-տիպ գրիպի դեմ, որն առաջացնում է մենինգիտ և թոքախ։ Երեք ներարկումներն էլ տալիս են DPT-ի հետ։ DD կամ TT 12 տարեկան եւ ավելի երեխաների օրգանիզմի փայտացումը կանխելու համար։ Ներարկում են 10 տարին 1։ Որոշ երկրներում 9-ից 11 տարին 1։ DPT-ից 5 տարի հետո եւ հետո ամեն 10 տարին 1 անգամ անaik պետք է ներարկվեն ամեն հղիության ընթացքում որเปզի երեխան չունենա նորացնային փայտացում երեխաներին պատվաստեք ժամանակին համոզվեք որ նրանք ստանում են յուրաքանչյուր պատվաստանյութի լրիվ ճապականակը